ձեզ հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկայի Մետրում։ Այսօր իմ հյուրն է գնդապետ Բորիս Ավաքյանը, զինվորական վարորդ Պարոն Ավաքյան։ Շնորհակալ եմ մեր հավերն ընդունելու համար։ Նախ շատերի համար ձեր անձը սկսեց քննարկվել այն ժամանակից հետո, երբ որ դուք հայտարարություն արեցիք գերիների մասով, հետո պարզվեց, որ դուք գերին ակտիվ զբաղվում եք գերիների վերադարձի հարցով և քննադատեցիք իշխանության որոշ պատգամավորներին, որ իրենց հայտարարություններով խաթարում են այդ պրոցեսը։ Ընդհանրապես այս պահին մենք գերիների վերադարձի մասով ինչ գործընթաց ունենք և ովքեր են զբաղվում, որովհետև մենք տարբեր անգամներ տեսնում ենք, որ ռուս պաշտոնյաների հետ է կապակցված նրանց վերադարձը, բայց տարբեր խմբեր փորձում են դա ներկայացնել, չգիտեմ, ինչ-որ սպորտային ֆեդերացիաների անունից կամ Միացյալ Նահանգների ինչ-որ պաշտոնյայի հայտարարության հետ են կապում, ովքեր են այս պահին զբաղվում գերիների հարցով խնդրում։ Իմ ունեցած տեղեկություններով ընդհանրապես այդ գործընթացը գերիների վերադարձի աջակցել է միայն Ռուսաստանի Դաշնությունը, Ռուսաստանի Դաշնության իշխանությունները, Պաշտպանության նախարարության ղեկավարությունը և անձամբ ռուս խաղաղապահների հրամանատարը, որոնք Ղարաբաղյան Ռուստամ Մուրադով, այո, Ղարաբաղյան Հանրապետությունում են տեղակայված և ես միայն կարամ ժպիտով վերաբերվեմ և կարդամ այն տեղեկությունները, որ ինչ-որ ֆեդերացիաների նախագահ կարա աջակցի գերիների վերադարձին։ Եթե դա հնարավոր լիներ, ես կարծում եմ, որ բոլորը տարբեր սպորտային ֆեդերացիաների կդիմեին։ Իհարկե նրանց կողմից նրանք կարան ինչ-որ մի գրություն, խնդրանք, հայտարարություն հրապարակեն, բայց հիմնական աշխատանքը իհարկե կատարվում է, մենք հասկանում ենք շատ բարձր մակարդակով, որովհետև գերիների վերադարձի վերաբերյալ որոշումը կայացնում է անձամբ Ադրբեջանի նախագահան և վերջի երեք տղաների վերադարձը փոխկապակցված է նրա հետ, որ ռուս խաղաղապահների հրամանատարը Ռուստամ Մուրադովը 1.5 ժամ բանակցություններից հետո անձամբ Ալիևի հետ կարողացավ գա համաձայնության և Ալիևը համաձայնվեց վերադարձնի մեր երեք տղաներին և մնացած ցանկացած ինսինուացիաները, որոնք որ մենք տեսնում ենք, օրինակ հրապարակումը փող վարչապետի, որ Մինսկի երկրների համանախագահների ճնշման տակ է, այո, ես երևի թե այդտեղ միայն կարամ համաձայնվեմ, որ Մինսկի երկրի համանախագահ մի երկիր է, որը Ռուսաստանի Դաշնությունն է, նրա աջակցությամբ, որովհետև ես չեմ տեսել, որ ԱՄՆ-ի օրինակ զինված ուժերի ինքնաթիռը ոմն ԱՄՆ-ի գեներալի հետ վայրեջք կատարել Բաքվում և մի հոգի գերի կարողանար Բաքվից վերադարձնել։ Բայց ասում տեսեք, ԱՄՆ-ը պետք հարտողար ինչ լավ հայտարարություն արեց, որ բոլոր գերիները պետք է վերադառնան։ Ուրեմն, գիտեք ինչ, ես այդպիսի հայտարարությունները համեմատում եմ կենացների հետ, որովհետև դա հայտարարություն է, արեք գործողություններ, եթե հնարավորություն ունեք։ Այդպիսի հայտարարություններ մենք պատերազմյան ժամանակաշրջանում տեսանք, երբ որ ադրբեջանական կողմը, ադրբեջանա-թուրքական կողմը օգտագործում էր ֆոսֆորը և վառում էր մեր տղաներին, նույնպես Եվրամիությունը և ԱՄՆ-ն անում էին հայտարարություններ, բայց ոչ մեկ նրանցից ունենալով ռեսուրս, մենք հասկանում ենք, որ ԱՄՆ-ն դա գերդ պետություն է և ունի ռեսուրս, չօգտագործեց իր ռեսուրսը, որ կանգնացնի պատերազմը։ Պարոն Ավաքյան, դուք չնայած համեստորեն ասում եք ձեր տեղեկությունը, բայց ես գիտեմ լավ հարաբերություններ ունեք ռուսական կողմից, ձեր դերակատարում, որտեղ ակտիվ եք, ինչ-որ հայտարարություններ եք անում։ Միայն խնդրանքը իմ կողմից միայն կարա խնդրանք լինի ռուսական կողմին և ցավոք սրտի, եթե ես ունենայի ավելի լայն լիազորություններ, իմ կարծիքով դա կներ ավելի էֆեկտիվ։ Պետությունը կարող է ձեզ այդ լիազորությունները տալ։ Ես կարծում եմ, այո, որովհետև գիտեք ինչ, ես շաբաթօրը մեկնել էի Սյունիք և այն ինչ ես տեսա սահմանագծում ինձ սարսափեցրեց, ճիշտ ասած, ես չգիտեմ դուք եղել եք Սյունիքում վերջերս թե չէ, բայց այն, որ սահմանագիծը գծվել է այնպես, որ մեր Գորից Մեղրի ճանապարհի մի մասը հայտնվել է ադրբեջանական հանրապետության տարածքում և այսօր այնտեղ ցուցանակներ են տեղադրված Welcome Azerbaijan, Kubatlinsky Rayon Azerbaijan-ը, դա ինձ սարսափեցրեց, որովհետև այդպես վերաբերվել սահմանագծին չէր կարելի և թույլ տալ այն իրավիճակը, որը մենք տեսնում ենք, ես Շուրնուղ գյուղում տեսա այն 12 սեփական տունը, որոնք որ վառել էին շուրնուղցիները և
այդ տների վրա այսօր ադրբեջանական դրոշներ են եւ դա ճանապարհից 2 մետր է։ Եվ այն ցուցակները, որ մենք տեսնում ենք Սյունիքում, մենք հասկանում ենք, որ վաղ նրանք կարան լինեն գերակշռում։ Դուք առանձնացրեցիք Ռուսաստանի դերը, ես ձեր հետ համաձայնեմ, ձեր հետ համաձայնում են նաեւ պրոարևմտյան որոշ գործիչներ, առանձնացնելով Ռուսաստանի դերը գերիների մասով եւ ասում են, որ Ռուսաստանն է խոչընդոտում գերիների վերադարձին եւ Գերիների միջոցով հաբեկում է Հայաստանի իշխանությունը։ Ինչ կասեք այս մասին։ Ես հաշվում եմ, որ արևմուտքը միշտ է պայքարում Ռուսաստանի Դաշնության առջև, ցանկացած տեղ աշխարհում, որովհետև նա տեսնում է մի գերպետություն, որը ոչ չի ենթարկվում նրան եւ չունի ցանկություն կորցնելու իր սուվերենիտետը։ Դրանում նա այն հարցը, եթե արևմուտքը այնպեսի հզոր է եւ այնպեսի բարեկամն է Հայաստանի Հանրապետության, թող նա այդ դերակատարումը վերցնի նրա վրա։ Գնար, բանակցեր, հանդիպեր Ալիևի հետ եւ պահանջեր նրանից, բացի հայտարարություններից եւ գրություններից, պահանջեր, որ նա վերադարձներ գերիներին, նստացնել իր զինված ուժերի ինքնաթիռը եւ վերադարձներ։ Բարոյական, տեսեք, ես ձեր հետ համաձայնում եմ արևմուտքի այս երկի մասը, պահվածքի մասը, բայց այստեղ ուրիշ խնդիր կա։ Նոյեմբերի 9-ի հայտարարությամբ խոսվում է գերիների եւ այլ պահվող անձանց վերադարձի մասին եւ Ժողովրդական լեզվով ասած, այդ հայտարարության քավորը Ռուսաստանի Դաշնությունն է, մասնավորապես նախագահ Վլադիմիր Պուտինը։ Միշտ կողմերի, այսպես ասած, իր պատասխանատվության ներքո են կողմերը իրականացնելու իրենց պարտավորությունները։ Դուք սխալ եք հայտարարությունը պատկերացնում, դա հայտարարություն է, նա միայն միշտ Ռուսաստան որպես ինչ նա միշտորթել է, որ երկու նրա հարավան պետությունները եւ որոնցից մեկը Հայաստանի Հանրապետությունն է եւ նրա դաշնակիցն է, կընկեն այդ հայտարարությունը, բայց նա չի վերցել նրա վրա պատասխանատվություն։ Նա առաջարկել է որպես միջնորդ։ Ընդհանրապես միջնորդը լինում է նույն պարագայում, երբ որ վստահություն չկա կողմերի միջև եւ միջնորդը լինում է այնպիսի հեղինակավոր անձ, կառույց, պետություն, որը կարող է իր հեղինակությամբ ստիպել կողմերին իրականացնել իրենց պարտավորությունները։ Հիմա Հայաստանը իր բոլոր պարտավորություններն իրականացրել է, ըստ էության մնացել է Մեղրու միջանցքը, Ադրբեջանը չի վերադարձնում գերիներին։ Օբյեկտիվ չեն այն մեղադրանքները, որ Ռուսաստանը ամբողջ ժանկերը չի ներդնում, որպես ոչ, եթե Ռուսաստանը Դաշնությունը, որովհետև հրաապարակի այն պայմանավորվածությունները, որոնք որ իսկապես ձեռք են բերվել, որոնք որ պահվում են գաղտնի, ես կարծում եմ, որ արևմուտքը ոչ միայն, ասենք, ներողություն պետք է խնդրի Ռուսաստանի Դաշնությունից, այլ ամբողջ հայ ժողովուրդը ստիպված կլինի իր ղեկավարության համար վերցնի եւ խնդրի ներողություն Ռուսաստանի Դաշնությունից։ Այդ հրաապարակումները ես հավաստիացնում եմ ձեզ տեղի կունենան, երբ որ գերիները կվերադարձվեն Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետությունում ես հույսով եմ, որ կլինի իշխանապողություն այդ ժամանակ, կստեղծվի քննող հանձնաժողով, եւ այդ հանձնաժողովին ռուսական կողմից համոզված եմ կտրամադրի այն պատճառները, որոնք որ երեղել են խոչընդոտ այս հարցը բերել ավարտին։ Այսինքն ձեր բնական նոյեմբերի հայտարարությունը ոչ փաստաթղթեր, համաձայնությունները, պայմանավորությունը Հայաստանի Ադրբեջանի միջև։ Ես ելնում եմ նրանից, որ այսօր արևմուտքը եւ արևմուտքի գործակալները, որոնք որ շատ ակտիվ են Հայաստանի Հանրապետությունում, սպեկուլյացիայով են զբաղվում, ունենալով այն տվյալները, ինչն է խոչընդոտը եւ հասկանալով, ինչու այս этаպում բանակցային չի դա բարձրացվում եւ չի հրապարակվում, նրանք զբաղվում են սպեկուլյացիայով։ Դա ինչ որ տարածքային զիջում է։ Դա մեծ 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 հարցեր են, որոնք որ կհրապարակվեն, եւ ես հաշվում եմ, որ քննող հանձնաժողովը կտեղեկանա դրա մասին, երբ որ գերիները կվերադառնան։ Հասկանալի է, պարոն Ավակյան, պատերազմից հետո նաեւ շատ խոսվեց նրա մասին, որ Հայաստանը այլևս միայնակ իր անվտանգությունը ապավել չի կարող, այլ նաեւ տեսնում ենք, որ հնարավոր չի այդպես, անվտանգային միջավայրը խաթարված է։ Կան գործիչներ, ովքեր առաջարկում են պետք է միանալ Ռուսաստանի հետ որպես միութենական պետություն ստեղծել։ Դուք այդ գաղափարի կողմնակից։ Այո, ես կողմնակից եմ, բայց ես ձեզ տամ իմ հարցը, որը որ իմ կարծիքով ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը։ Դուք հաշվում եք, որ Հայաստանի Հանրապետությունը իր անվտանգությունը ապահովում էր նախորդ 30 տարում։ Հայաստանը ապահովում էր նաև միջազգային այն պայմանագրով, որոնք ունի Ռուսաստանի հետ։ Չէ, չէ, մի րոպե, առանց Ռուսաստանի Դաշնության, առանց այդ պայմանագրերի, մենք ունենք այդ հնարավորությունը ապահովել մեր ազգային անվտանգությունը։ Երբ որ մեր դիմաց գտնվում է Ես ձեր հարցին պատասխանում եմ, արդեն իմ գործին ես հարցը տա։ Ընդհանրապես Հայաստանի անվտանգության համակարգի մասին միշտ խոսելիս պետությունը ներկայացրել է, որ Ռուսաստանի հետ ունեցած միջազգային պայմանագրերը, միջպետական պայմանագրերը այդ անվտանգության բաղկացուցիչ մասն են, այսինքն այստեղ քննարկելու բան չկա, որ այդ 30 տարի մենք նաև Ռուսաստանի միջո
Միջոցով։ Համատեղ։ Համատեղ են կապող։ Համատեղ։ Ինչ է տալու միութենական պետությունը։ Միութենական պետությունը իմ կարծիքով առաջի հերթին տալու է ավելի խորին ինտեգրացիա, ոչ մենակ ազգային անվտանգության ոլորտում, այլև տնտեսության ոլորտում։ Նա տալու է ավելի մեծ, բայց մենք չենք կորցնելու մեր սուվերենիտետը ոչ մի դեպքում։ Դա նմանատիպ մի գործընթաց է, ոնց որ Եվրամիությունը։ Բելարուսը չի կորցրել սուվերենիտետը, չէ՞։ Տեսեք, հապկնու ԵԱՏՄ-ն բավական չեն, որպեսզի մենք կարողանանք էֆեկտիվ գործել։ Ես կարծում եմ, որ Եվրամիությունը նույն ԵԱՏՄ-ի, ԵԱՏՄ-ն ու Եվրամիությունը ինտեգրացիայի տարբեր աստիճաններ կան։ Հապկը դա անվտանգային, համատեղ, ԵԱՏՄ-ն տնտեսական։ Միութենական պետությունը նա ավելի խորին ինտեգրացիայի մի ճանապարհ է։ Դա քննարկման եւ ես հաշվում եմ, որ այդ որոշումը պետք է կայացնեն ժողովուրդը, պետք է անցկացնեն ռեֆերենդում եւ ժողովուրդը կպատասխանի։ Եթե մեր հանրապետությունում նպատակահարմար են գտնում սահմանադրական դատարանի բարեփոխումների վերաբերյալ անցկացնել հանրաքվե, ես կարծում եմ, որ օրինակ այդպիսի հարցը լինել դաշնային պետության մեջ, թե չլինել Ռուսաստան-Բելարուս դաշնային պետության մեջ, ես կարծում եմ, որ դրա վերաբերյալ ճիշտ կլինի անցկացնի հարակվե։ Դուք վստահ եմ տեղյակ եք, որ կան տեսակետներ, կան գործիչներ, նրանց այդքան էլ քիչ չեն, որոնք պնդում են, որ դա դավաճանություն է Հայաստանի ինքնիշխանության նկատմամբ, որ միութենական պետությամբ կավարտվի Հայաստանը որպես առանձին միավոր։ Ես կարծում եմ, որ նրանք ֆինանսավորում են արևմտքից, նրանք աշխատում են արևմտքի այն կազմակերպությունների վրա, որոնք որ հետաքրքրված են թուլացնել մեր հանրապետությունը, թուլացնել, եւ նրանք երևի թե ցանկություն կունենային, որ մենք լինենք թուրքական վիլայետ։ Բայց իրենք այդ վես կարծիք չեն արտահայտում։ Ես արտահայտում եմ այդ, դուք հարցում եք իմ կարծիքը, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ այդ մարդիկ աշխատում են արևմտքի վրա եւ արևմտքի հետ ֆինանսավորվում են նրանց կողմից, եւ ես կարծում եմ, որ մեր օրենսդրությունը շատ թույլ է եւ մեզ անհրաժեշտ է վերահսկող մարմին, որը որ կվերահսկի այդ ֆինանսավորվող արևմտքից ֆինանսավորվող կազմակերպությունները եւ ֆանդինգ, որոնք որ արտահայտում են այդ մտքերը, որովհետեւ նրանք հաթարում են մեր ազգային անվտանգությանը եւ ուզում են, որ մենք դառնանք թուրքական վիլայետ։ Դա իմ կարծիքն է։ Պարոն Ավագյան, ամենևին ձեզ նկատի ունելով, նկատելով ձեր մեծ աշխատանքը, որը փորձում եք անել, փորձեցիք անել նաեւ Արցախում, բայց նույն այդ արևմտյան ձեր բնորոշմամբ գործակալները, ֆինանսավորմամբ գործող անձինք մեղադրում են մարդկանց, ովքեր պրոռուսական գործիչներ են, ասում են՝ դուք էլ Ռուսաստանի գործակալներ եք, ԿԳԲ-ի դուք էլ ելույթները երևի լսել եք։ Սրան ինչ կասեք։ Ես փոխադարձ ուղակի վերաբերում եմ։ Ես կասեմ, չէ, մի րոպե, տեսեք, ես Ռուսաստանի կողմնակից եմ, որովհետև այսօր, երբ որ ղափանում ու գորիսում մարդիկ առավոտյան զարթում են ու տենում են ադրբեջանական դրոշը, դիմացը նրանք տեսնում են ռուսական սահմանապահ զորքերի կետը եւ ռուսական դրոշը, եւ միայն դրա շնորհիվ է, որ ադրբեջանցին չի քայլում այսօր ղափանով կամ գորիսով։ Ես այնքան անհանգստացած եմ իմ հանրապետության անվտանգությամբ եւ իմ հայրենակիցների անվտանգությամբ, որ այսօրվա դրությամբ ես տեսնում եմ, որ իմ դաշնակիցը դա միակ խոչընդոտն է, որ ադրբեջանցիները եւ թուրքերը չգտնվեն Երևանում եւ մենք չդառնանք վիլայետ։ Դրա համար ելնելով այդ դրանից, եթե արևմուտքը հնարավորին կերպով, մենք 100 տարի առաջ արդեն ունեցել ենք հույսեր արևմուտքի հետ, եւ դա ավարտվել շատ բացասական մեր հանրապետության առաջին հանրապետության։ Ռուսաստանի հետ կապված հույսերն էլ բացասական ավարտվեցին։ Ինչու՞։ Ու կարսը կորցրեցինք։ Ինչո՞վ կորցրեցինք։ Հայերի հույսը ռուսներն էին, ռուսական բանակը պետք է պաշտպանեն։ Ոչ, դուք սխալ եք, դուք պատմությունը սխալ եք դրա բանում, որովհետեւ այն ժամանակ հայերի հույսը անտանտան էր։ Եվ նավերը եվրոպական։ Չէ, դուք չեք հիշում, որ առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում Հայաստանը կողմից Հայերը Ռուսաստանի կայսրության քաղաքացի էին եւ կարվում են որպես ռուսաստանի մասին է խոսքը։ Արևմտյան քաղաքացիները, որոնք որ արդեն Թուրքիայի քաղաքացի էին, Ղարսը դա Ռուսաստանի կայսրության մի մաս էր այն ժամանակ, արևմտյան, որը որ դուք կոչում եք Ղարսը, Էրզերումը, դա Ռուսաստանի կայսրության մաս էր եւ նրանք որպես Ռուսաստանի կայսրության քաղաքացի կռվում են Ռուսաստանի Դաշնության։ Բայց ռուսական բանակի վերջը չպայեց, չէ՞ հատված։ Ինչ աշխարհ կամ Ռուսաստանի կայսրությունը քայքայվեց, եթե դուք տեղյակ չեք։ Գիտեմ։ Հա, եւ ասենք արդեն Ռուսաստանը կայսրություն չուներ եւ նա չէր կարզացել, որտեղ չկա պետություն այդպես։ Հիմա էլ հավանական չէ, պարոն Ավագյան, որ մենք Սյունիքի անվտանգությունը կապում ենք Ռուսաստանի հետ եւ ռուսները ուղղակի ընդդեմ են։ Իսկ ինչ այլ ճանապարհ կա։ Դուք գիտեք, որ արևմուտքը Ռուսաստանի մեջ էլ է աշխատում, որպեսզի Այո, շատ լավ, ինչ ուրիշ ճանապարհ կա։ Հա, հնարավոր է, այդ դեպքում ես կվերացնեմ, մենք կդառնանք կամ Պարսկաստանի քաղաքացի կամ Թուրքիայի։ Չկա ուրիշ ճանապարհ։
Başka ինչպես Էդմոն Մարուկյաններ ասում, երրորդ ճանապարհ չկա։ Չէ, կա երեք ճանապարհ կա։ Կամ մենք Ռուսաստանի դաշնակիցներ ենք եւ Ռուսաստանը մեզ օգտում է ապահովել մեր անվտանգությունը, մեր հանրապետության, քանի որ մեզ մեր դիմաց գերհզոր թշնամի է, որը որ ունի ՆԱՏՕ-ի երկրորդ բանակը, կամ մենք դառնում ենք թուրքական վիլայետ եւ դառնում ենք բոլորս մուսուլման, կամ մենք դառնում ենք ապարսիկներ, երևի թե մենք կպահպանենք մեր կրոնը, բայց կապրենք որպես մեր հայրենակիցներ, որոնք որ ապրում են Պարսկաստանում որպես Պարսկաստանի քաղաքացի։ Այսքան մարդիկ պետք է ընտրեն, կամ ուզում են Ռուսաստանը լինել, կամ Ռուսաստանի հետ դաշնակից։ Դաշնակից կամ Պարսկաստանի գազնում։ Այո, կամ Պարսկաստանը մեզ կգրավի, կամ մենք կդառնանք թուրքական վիլայետ, որովհետև բոլոր տվյալներով թուրքական բանակը 6 ժամում կգրավի մեր հանրապետությունը, առանց Ռուսաստանի դաշնության օգնության իհարկե, եթե մենք մեր ուժերով փորձենք պաշտպանել, մենք կպաշտպանենք 6-ից 8 ժամ։ Հասկանալ, պարոն Ավագյան, դուք Արցախում եք աշխատում նաև որպես այն փոխնախարար կամ ծառայության ղեկավարի տեղակալ, այո։ Արցախում, տեսեք, ընդհանրապես վերջերս իրադարձություններ են տեղի ունենում, որոնք անտրամաբանական են, որովհետև անհասկանալի է, թե ում է ձեռնտու անել նման քայլեր, որոնք բերելու են հակառուսական տրամաբանությունների գեներացման։ Ես ուզում եմ խոսել Կարգին Նժդեի արձանի մասին, դուք կապ ունեք ռուսների հետ եւ վստահ եմ առաջին ձեռքից տեղեկատվության եք ես ճիշտ ասած ռուսներին հետաքրքիր է արձանի հանում այդտեղ։ Ես շատ կասկածում եմ, ես եթե մեր քաղաքացիներին հետաքրքրի, ճիշտ ասած, քանի որ ես չեմ զբաղվել այդպիսի հարցով, ավելի ուշադրությունս ուրիշ հարցեր եմ զբաղեցրել, ես կարամ հետաքրքրվեմ, բայց շատ կասկածում եմ, որովհետեւ դժվար ռուսական խաղապահներին հետաքրքրի Կարգին Նժդեի արձանի տեղաշարժումը։ Եթե այդ հարցով անհրաժեշտություն լինի եւ ինձ դիմեն, որ ես այդ հարցով զբաղվեմ, ես քննի չեմ տեսնում, ես կարամ մեկնեմ Արցախ եւ ես համոզված եմ, որ այդ հարցը կստանա իր կարգավորումը, բայց ինձ թվում է դա ինսինուացիաներ են եւ սպեկուլյացիաներ։ Ում կողմից վերջո Վիտալի Բանասարյանը ընդունել է, որ ինքը այդ հարցով հանդիպել է մարդուց։ Դա երևի թե Վիտալի Բանասարյանին է պետք հարցնել, ինչի համար է նա ուզում Կարգին Նժդեի արձանը տեղափոխի։ Ես չեմ կարա Վիտալի Բալասյան տեղը պատասխանամ։ Ռուսների տրամադրվածությունը ինչպիսին է Արցախում։ Իրանք պատրաստվում են 4.5 տարի հետո դուրս գալ Արցախից, Ադրբեջանի պահանջի դեպքում։ Իրանք պատրաստվում են կատարել այն հրամանները, որը որ տալիս են նրանց գլխավոր հրամանատարը, Գերագույն հրամանատարը։ Բայց պայմանագիրը հայտարարության մեջ ժամկետներ են նշված։ Գիտեք, զինվորականը չպետք է մտածի, թե 5 տարի հետո ինքը ինչ անելու, նա պետք է կատարի հրամանը այսօր, վաղը կարա ստանա լիովին ամբողջությամբ ուրիշ հրաման։ Եթե նա ստանա վաղը ինչ-որ մի ուրիշ հրաման, մենք հիշում ենք Հարավային Օսեթիայի պատմությունը, երբ որ խաղապահների վրա հարձակում կատարվեց, 3 ադրբեջանական քաղաքագետներից մեկը առաջարկել էր գրադ կայաններից կրակել խաղապահների շքերթի վրա եւ նրան հիշեցրել էին, թե ինչով ավարտվեց ռուս խաղապահների վրա Հարավային Օսեթիայում կրակելը, եւ ես մտածում եմ, որ եթե այդպիսի մի դրվակ տեղի ունենա, կարող է Ադրբեջանը ընդհանրապես լինի ավելի վատ վիճակում, քան թե Վրաստաններ 2008 թվականին։ Այսինքն ուղղակի շատ բացասական հետևանքներ կարան տեղի ունենան։ Մեզ համար դրական։ Կարող է ճանապարհ, մեզ համար դրական է, որ լինի խաղաղություն եւ ադրբեջանցիները լքեն մեր գրաված քաղաքները, Հադրութը, Շուշին եւ կարգավիճակը Արցախի վերջնականորեն լուծված լինի։ Դուք ինչպես եք պատկերացնում քննքի անցկացումը, ի վերջո տեսեք, ես համաձայնում եմ ձեր այդ խաղաղությունը պահպանման ռուսները, բայց ռուսները չեն կարող միայնակ գործել, այսպես սա տեղ է, որտեղ խաղանկեր է պետք։ Այո։ Եվ խաղանկեր, որը մեջքից այլ խաղեր չի տա, իրենց հետ այսպես ասած սպասերով ժողովրդական լեզու ասած կարողանա այնպես անել, որպեսզի ռուսները օրինական հնարավորություն ունենան երկարատև ժամանակ ապահովել Արցախի ժողովրդի խաղաղությունը եւ անվտանգությունը։ Ինչ լուծում եք տեսնում, ովքեր կամ ով կարող է գալ Հայաստանում իշխանության, որը այդպիսի հնարավորություն կարող է ստեղծել ռուսների հետ այսպես սինխրոն գործելու եւ հայկական շահերը սպասել։ Դե երևի թե գաղտնիք չէ, որ այն դաշնակը, որը երեք մեկնարկվել է, այո, հա, Ռոբերտ Քոչարյանը, ես հաշվում եմ, որ նա ունի այն ռեսուրսը, որ կարողանա լավ պայմանավորվածությունների գա իր շահ մեր ազգային անվտանգության, որ կարողանա ստանա լուծում այն լուծումները, որոնք որ շահառու են մեր ազգին եւ մեր հանրապետությանը։ Դուք վստահում եք այդ դաշնակին եւ ես վստահում եմ այդ դաշնակին, ես հաշվում եմ, որ ազգանավեր դաշնակ է։
Պարոն Ավագյան, այնուամենայնիվ մենք երբ հնարավորություն կունենանք ձեր ասած այդ այլ պայմանավորվածությունների մասին տեղեկացնել։ Ոնց ես ձեզ տեղեկացրեցի, երբ բոլոր գերիները վերադառնան տուն։ Այսինքն դրանք վտանգ են բարոյական։ Իհարկե։ Բոլոր ցանկացած տեղեկությունները, որոնք որ հրապարակվում են եւ նրանք գաղտնեն, նրանք վտանգ են պարունակում նրանց կյանքին եւ առողջությանը։ Դուք տեղեկատվությունների տիրապետեցիք, կա հնարավորություն ունեցաք տեղեկություններ ունել, թե ինչ հանգամանքներում են սպանվել 19 գերիները։ Չէ, այդ տեղեկությունները ես դերևս չեմ ստացել։ Հասկանալի է։ Ինչ որ բանն եք ավելացնելու։ Շնորհակալ եմ, պարոն Ավագյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի գնդապետ Բորիս Ավագյանի հետ, Բորիս Ավագյանը պաշտոնյա էր, ով զբաղվում էր Արցախի խնդրով, Արցախի այն ղեկավարի տեղակալն էր եւ նաեւ ակտիվ է գերիների վերադարձի հարցի մասով։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։